Paredes de Borodin. Ես այսօր շատ համով Բարև Բորոդին, ես գտքին Արփին եմ, դետ է քուքինգ շոու Արփին, այսօր կպատրաստենք համով ճաշ։ Ոնց ես պատրաստում։ Սենց։ Ինչ է քեզ հարկավոր ճաշի համար։ Վարունգ, չեկազար, ես։ Այդ ինչ է։ Կոկորոս, ու կազար, ու մեկ էլ կաղամ, ու մեկ էլ, այս ինչա, բիբար, բիբար, նորի կուբարունք, ու կարտոֆիլ։ Ինչ ես պատրաստելու։ Շատ համով ճաշ։ Այդ ճաշի անունը ինչա։ Ֆենտիս կոկար։ Ինչ։ Ֆենտիս կոկրինք կկտել, տենք մանր, մանր փոքրիք։ Ինչն ես կտրում։ Վարունգը հիմա, կազարը հիմա, հիմա կոկորոզը, հիմա կաղամբը, կաղամբը ուրեմը շատ լավ չկտրվեց, մի քիչ, ես ինչա, բիբար, բիբար, ես ոչ մի բան չկա, լոլիկը, կարտոֆիլը։ Հիմա ինչն ես կտրտում։ Նորիկը, տեղ չկա մի քիչ, նորից եմ սարկում, աչեն նորիկը, ադոս, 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 չհիրեքը, այսյա, որ այլակա պարի չանում։ Ուր ես տնում։ Կալի վրա պատատում են։ Սպասում ենք պատրաստի ուտենք։ Իսկ այդ ճաշի անունը ինչ էր։ Ֆրանս դեդի։ Ինչ։ Ֆրանս դեդի։ Հիանալի անուն։ Ինչ էր, մի հատ էլ կասես ինչ է հարկավոր ճաշի համար, որ իմանամ բոլորը։ Վարունգ չէ, վարունգ չէ։ Իսկ հիմա ճաշը սպասում ենք, որ սարքեն ուտենք։ Ով է սարքում։ Ես։ Իսկ ինչ կասես իմ բաժանորդներին։ Այդ շատ լավ ճաշա։ Այդ ինչ կասես։ Իսկ դու հաճախ ես լինում խոհանոցում։ Հա։ Ինչ ես պատրաստում։ Շատ լավ բաներ։ Բա ինչ ես սիրում ուտել։ Ես այս լավ ճաշից։ Իսկ մամայի սարքած ինչ ես սիրում ուտել։ Սպագետի մաման սարքում է ուտում եմ։ Մենակ սպագետին։ Հա։ Ուրիշ ինչ ես սիրում ուտել։ Յոգուրտ, բանան։ Իսկ ճաշերից։ Ինչ ես մտածում։ Մտածում եմ ինչ եմ սիրում եմ թթվասեր։ Էլ ինչ։ Ու լոլիկ։ Իսկ որ մաման ա սարքում ինչ ես սիրում ուտել։ Շատ լավ բաներ է ինք սարքում։ Այն ինչ ա սարքում ինչ ես ուզիր սիրում ուտել։ Չգիտեմ, ես չեմ նայում ինչ ա սարքում։ Եղավ արդեն ճաշը։ Հա։ Ձերքով եք մատուցում։ Գթալ գոյություն ունի։ Համեղ է ստացվել։ Հա։ Հա, շատ հաղում է։ Իսկ դուք դիետա պահում եք։ Հա, բայց ես ուտում եմ։
Հա, իսկ դիետան ոնց պետք է պահել, որ չչաղանալ։ Բա դու ոնց ես դիետա պահում։ Ինչի համար։ Կարնում եմ, թթված է որ դանա։ Գիտես, ամեն թթված է զարկում են թեից։ Հաստատ։ Հա։ Հստահ ես։ Հա։ Չէ, թթված է զարկում են կաթից։ Չէ։ Հա։ Այդ թթված է զարկում ես, որ ճաշի մեջ լցնես։ Հա։ Իսկ հիմա ինչ ես անում։ Իսկ հիմա այդ թթվածները քանում եմ իրար։ Կրտնակով։ Հա։ Հա, ճաշը թթվածները լցնում եմ ճաշի մեջ։ Ինչ ես անում։ Պաղպակակ եմ սարքում։ Իսկ ինձ չես տա։ Չէ։ Այսա կտանեմ ես փորձեք։ Իմ այսքան վիդեոն այսքան է։ Եթե դուք էլ եք ուզումի տեսնել Շուշանի ալիքում, դրեք լայք ու գրեք։ Դե ինչ։ Այսքան է։ Դե ինչ։ Ձեզ հետ է դե արդպիս։ Ձեզ չում։